Հայաստանում մեկ օրում հաստատվել է կորոնավիրուսի 995 նոր դեպք, մահացել է 19 մարդ։ Այս պահի դրությամբ Հայաստանում գրանցվել է COVID-19-ի 147312 դեպք։ 124521 քաղաքացի արդեն առողջացել է։ Այս պահին փաստացի բուժվում է 19714 պացիենտ։ Կորոնավիրուսի պատճառով մահացել է 2462 մարդ։ Կորոնավիրուսի դեմ ավստրալիական պատվաստանյութի փորձարկումները ժամանակավորապես դադարեցվել են։ Քուինսլենդի համասանի մասնագետները հայտնել են, որ փորձարկումների մասնակիցներին պատվաստելուց հետո նրանց մոտ մշակված հակամարմինները խանգարում են միավի ախտորոշմանը և հանգեցնում միավի առանձին թեստերի կեղծ դրական արդյունքների։ Ավստրալիայի վարչապետ Սքոթ Մորիսոնը հայտարարել է, որ պատվաստանյութի թեստավորումից հրաժարման ֆոնին կմեծացվեն բրիտանա-շվեդական AstraZeneca և Novavax ընկերության պատվաստանյութերի գնման ծավալները։ Ռուս իմունոլոգ Վլադիսլավ Ժեմչուգովը հայտնել է, որ սառնամանիքը գրեթե զրոյացնում է փողոցում կորոնավիրուսով վարակվելու հավանականությունը։ Մասնագետի խոսքով 5-ից 10 աստիճան ցրտի ժամանակ վիրուսն ապրում է մի քանի վայրկյան։ Վարակը չի տարածվում, քանի որ քթի կաթիլներն արագ սառչում են։ Մասնագետը նաև հայտնել է, որ փողոցում դիմակ կրելը վնասակար է, քանի որ դրանում կուտակվում է կոնդենսատ, որը խոչընդոտում է շնչառությանն ու պարունակում միկրոբներ։ ԱՄՆ սննդի և դեղերի վարչությունը թույլատրել է արտակարգ իրավիճակներում օգտագործել Pfizer-BioNTech կորոնավիրուսի պատվաստանյութը։ ԱՄՆ սննդի և դեղերի վարչությունն այս պատվաստանյութը, որը COVID-19-ից պաշտպանում է 95% չափով, համարել է անվտանգ և արդյունավետ։ Միացյալ Նահանգները բժշկական հրաշքներ է գործել։ Ընդամենը 9 ամսվա ընթացքում մենք կարողացանք անվտանգ և արդյունավետ պատվաստանյութ ստանալ։ Pfizer պատվաստանյութի կարգավորիչներն արդեն հաստատվել են Մեծ Բրիտանիայում, Կանադայում, Բահրեինում և Սաուդյան Արաբիայում։ Պատվաստանյութի առաջին չափաբաժինները կտրամադրվեն տարեցներին, բուժաշխատողներին և շտապօգնության անձնակազմերին։ Նաիրի Մուրադյան, ժամ լրատվական։